Լոռու մարզի Դարպաս, Լեռնավան, Աթան, Դեբետ, Մարց, Շամլուղ, Արտվիտ, Զորամուտ, Նովոսելցովո և Պետրովկա համայնքներում համայնքապետ ընտրեցին։ Դարպասում գյուղապետի պաշտոնի համար պայքարեց երեք թեկնածու՝ գործող գյուղապետ Սամվել Ավետյանը, Համլետ Ավագյանն ու Աղասի Թովմասյանը։ Ընտրատեղամասում ակտիվությունն ակնհայտ էր՝ 29:01։ Ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահը վստահեցրեց, որ քվեարկությունն ընթանում է սահմանված կարգով։ Ընտրությունները նորմալ են ընթանում, ունենք դիտորդներ, ունենք վստահված անձեր բոլոր թեկնածուներից, կարող եք մոտենալ, իրենց էլ հարցնեք, վստահված անձերը այստեղ են։ Ջեմացաղ Կլորյանն է, Ժառանգություն խմբակցությունից է, կատարում է դիտորդական առաքելություն, նաև Դարպաս համայնքի ավագանու անդամ է։ Խախտումներ չեն եղել, ասում է նա։ Նորմալ, ընտրությունների ընթացքը գնում է շատ նորմալ։ Ընտրողները նորմալ գալիս են, իրանց ընտրություններն անում, գնում։ Այդուհանդերձ խնդիրներ եղել են, ընտրողների վեճին ստիպված եղավ միջամտել ոստիկանությունը։ Րոպեներ անց ընտրատեղամասում քվեարկության բնականոն ընթացքը վերականգնվեց։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։